այսը ամփոփելուց նաև անդրադառնան Տիկին Հակոբյանի հանդիպումներին որպես երկրավարի Տիկին, քանի որ այդ ձևաչափով նույնպես հանդիպումներ եղել են, ըստ էության այսը սկսեմ բաժնում հենց այդ կարգավիճակով ամեն կոնգրեսում են ունեցել հանդիպումներ կոնգրեսի գրադարանում, այնուհետև կոնգրեսմեններ Անհրաժեշտ և Ջեքի Սպիրսի նախաձեռնության հանդիպում կոնգրեսականների հետ, որտեղ Տիկին Հակոբյանը հանդես է եկել ելույթով, եղել է նաև հանդիպում միջազգային խաղաղության Կարնեգի հիմնադրամում, որտեղ հիմնական խոսքը Տիկին Հակոբյանը և մասնավորապես խոսել Բանակի համախաղաղության նախաձեռնության մասին, ունեցել ենք նաև համայնքային հանդիպումներ. Այնուհետև այսօր շարունակել ենք Բոստոն, որտեղ հանդիպում Կրկին համայնքի հետ, Ռաֆի և Նինա Պետկերջյանների ծանոթ հանդիպում և երեկույթների դաս ինքայլի հիմնադրամին, որտեղ ներկայացել ենք մեր ծրագրերը և գործունեության ճանաչումը հավասարար, շարունակել ենք դեպի Լոս Անջելես, այնտեղ ունեցել ենք հանդիպումներ համայնքի հետ տարբեր ձևաչափերով, հիմնական հանդիպումը եղել է Ալեքս Թատրոնում, Ռուսաստանի միջազգային ոգի մասնակցել են այդ հանդիպմանը, մասնակցում են ունեցել Հյուպատոսյան ցամաքագրի ներգրավված միջոցառմանը, տարբեր բնույթի, տարբեր բնագավառներ ներկայացնող մարդկանց և կազմակերպությունների հետ հանդիպումներ ունեցել, քննարկել ենք նաև համագործակցության եզրերը. Հետո շարունակել ենք նույնպես, որտեղ Միքայել հիմնադրամի հետապատ ըստ էության շարժման չարտարան մասին ներկայացնության հետ խոսի, ավելի շատ կապված է ժպիտների քաղաք հիմնադրամի հետ. Մի օրքում հանդիպել ենք այդքան բարեկորցական ընդհանրության այդպես ակտիվ կանացել, ոչ 30 հոգի, որտեղ նույնպես ներկայացրել ենք հիմնադրամը, մեր ամերիկները, հանդիպել ենք ամերիկայի հայ արեթեփ արեդարանչական ընկերակցության հետ, Նյու Յորքի Կարնեգի կորպորացիայի նախագահ պարոն Վարդանգեն Քոյանի հետ, ինչպես նաև Դավիթյան հիմնադրամի հիմնադիր պարոն Ասոր Դավիթյանի հետ. Մի քանի արդյունքների մասին Միքայել հիմնադրամի մասով հավաքագրել ենք 1,060,000 դոլար, որից 500,000-ը կստանանք այն պարբերում, երբ մեր ծրագրերը Հարութ Պաշտակին իրականացնենք լեցամսկան ընթացքում, այդ պայմանը դրվել է Մանուկյան Սիմոն հիմնադրամի կողմից։ Մնացածը տարբեր կազմակերպություններ, այդ մասին գրավչիչ բնականաբար տեսրուխայի կասնենք, քանի որ դրամահավաքը ինքն իրենով այդպես մեկ անգամյա գործում դրած չէ, հանդիպում ենք, ներկայացնում ենք ծրագրերը, որոշ մարդիկ արագեն արձագանքում, որոշ մարդկանց հարկավոր է գրավչիչ տեղեկատվություն, քանի որ ըստ ծրագրերի ենք ներկայացնում մեր ամենները և կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն կրթական ծրագրերի աջակցել, կան մարդիկ, ովքեր սոցիալական և որոշակի ժամանակ է պահանջվում, որպեսզի այդ մարդկանց հետ աշխատանք ունենք և ավելի մանրամասն տեղեկատվություն տրամադրենք իրենց։ Գուցե այս քանը, եթե հարցեր ունեն, ավելի մանրամասն ուսումնասիրություն ներկայացնեմ։ Շնորհակալ եմ։